Վարի երեկո, հարգելի հեռուստադիտողներ, 168 TV-ն շարունակում է աշխատանքը, եթերում ռևյուն է, զրուցակիցս այսօր Երևանի պետական համալսարանի դոցենտ, միջազգայնագետ Մենուա Սողոմոնյանն է, բարև ձեզ, պարոն Սողոմոնյան։ Բարև ձեզ։ Շնորհակալ եմ հրավերն ընդունելու համար։ Ես էլ եմ շնորհակալ, որ հրավիրել եք։ Պարոն Սողոմոնյան, եթե մինչև 2018 թվականը մենք ձեզ հետ խոսեինք այն մասին, որ մենք կունենանք երբևէ այնպիսի մի իշխանություն, որի առած հայտարարությունները կհամընկնեն մեր թշնամական երկրների ղեկավարների պահանջների հետ, գուցե շատերի համար դա լիներ անհետաքրքիր թեմա։ Բայց հիմա մենք հայտնվել ենք մի իրավիճակում, երբ ստիպված ենք հենց այդ նույն արձանագրումն անել, որովհետև Հայաստանի ղեկավարը խոսում է այն մասին, որ Հայաստանին պետք է նոր սահմանադրություն, նոր սահմանադրության պահանջ Հայաստանի առջև դրել էին և Էրդողանը, և Ալիևը տարիներ առաջ։ Ինչով եք դուք բացատրում այս համընկնումը և կուզեմ այս թեմային մանրամասն անդրադառնաք, նպատակը խոշոր հաշվով նոր սահմանադրություն ունենալու որն է։ Շնորհակալություն եւս մեկ անգամ հրավիրելու համար, դուք ճիշտ եք ասում։ Մենք մի ժամանակ շատ կարճատես էինք եւ չենք ուզում մեր վաղվա օրվա մասին մտածել։ Եվ այդ պատճառով չենք ուզում ապրել այնպես, անել այնպես, որ բացառենք պատահականությունների գալը իշխանության, որ բացառենք հակազգային օրակարգերի հայտնվելը մեր ժողովրդի առաջ և էմոցիաներին տրվելով, զգացմունքներին տրվելով, նյութապաշտությանը տրվելով բերեցինք, մեզ գցեցինք ցեխը, մեզ գցեցինք խորը, ճահիճը և մենք հիմա դանդաղ ընկղմվում ենք և որպես ազգ խեղդվում ենք, որպես ազգ դադարում ենք կամաց-կամաց գոյություն ունենալուց։ Եվ այո, դրա վառ դրսևորումը այն է, որ ինչ թելադրում են մեզ մեր ներքին գործերի հետ կապված, մեր ինչպիսի պետություն ունենալու հետ կապված, մեզ ինչ պատվիրում են, ինչ կարգադրում են, ինչ թելադրում են, այն էլ անում ենք։ Այո, դուք շատ ճիշտ նկատեցիք, որ Հայաստանի մայր օրենքը փոխելու պահանջը առաջին հերթին եկել է Անկարայից և Բաքվից։ Էրդողանը և Ալիևն են ասել, որ Հայաստանը պետք է փոխի իր սահմանադրությունը և պետք է նոր սահմանադրություն ունենա։ Եվ այսօր այդ նույն բանը կրկնում է Հայաստանի դեֆակտո վարչապետը, որ Հայաստանին անհրաժեշտ է նոր սահմանադրություն աշխարհում և տարածաշրջանում, ես իր բառերն եմ ասում, աշխարհում և տարածաշրջանում տեղի ունեցող փոփոխությունները կառավարելու և դրանք Հայաստանի շահերին համապատասխան ուղղորդելու համար։ Ինչ է դա նշանակում։ Սա փաթեթավորումն է ընդհանրապես։ Այստեղ բանալի բառը, որով ուզում է Փաշինյանը ժողովրդի գիտակցության վրա դրական ազդեցություն ունենալ, փոփոխությունների կառավարումն է, իբր թե Հայաստանի Հանրապետությունը սուբյեկտ է, իր ղեկավարած Հայաստանի Հանրապետությունը իբրև թե սուբյեկտ է։ Իրականում, այո, նոր սահմանադրությունը անհրաժեշտ է բարի բուն իմաստով Թուրքիայի և Ադրբեջանի, Էրդողանի և Իլհամ Ալիևի պահանջները կյանքի կոչելու համար։ Էրդողանի, Ալիևի պահանջը Հայաստանի չգոյությունն է։ Իրենք եկեք խոստովանեն, շատ ազնիվ այդ մասին ասում են եւ նաեւ հետեւողականորեն այդ գիծը տանում են առանց շեղվելու դրանից։ Հիմա Նիկոլ Փաշինյանը, որը կրկնում է այն, ինչ ասել է իրեն Ալիևը, հա, ինչը պահանջել է Ալիևը, Հայաստանի չգոյության վերաբերյալ է ուզում նոր սահմանադրություն ընդունել տա։ Այո, բայց դա միանգամից չէ, որ լինում է։ Այսինքն նրանք չեն պահանջում, որ Հայաստանը հայտարարի իր լուծարման մասին։ Եվ բնական է, որ այդպես չի էլ կարող լինել։ Նրանք քայլ առ քայլ են դա պահանջում, որ Հայաստանի Հանրապետությունը քայլ առ քայլ լուծարվի, քայլ առ քայլ մոտենանք մեր պետականության վաղճանին։ Եվ դրա առաջին քայլերից մեկը սահմանադրության նախաբանը փոխելն է, որով Հայաստանի Հանրապետությունը այսօրվա հրաժարվում է անկախության հռչակագրից, չէ՞ որ Հայաստանի Հանրապետության սահմանադրության նախաբանում գրված է այսպես, չէ՞ որ Հայաստանի Հանրապետությունը հիմք է ընդունում հայոց անկախ պետականության հիմնարար սկզբունքները, որոնք ամրագրված են անկախության հռչակագրում։ Երկու հիմնարար սկզբունք՝ ցեղասպանության հարցի միջազգային ճանաչման հետամուտ լինել,
Արցախ եւ անկախության հռչակագրում նախաբանում կա նաեւ արևմտյան Հայաստան եզրույթը, նաեւ դա, որը Թուրքիան համարում է իր նկատմամբ տարածքային պահանջ։ Հիմա այս երեքից ինքը ձերբազատվում է, մենք չենք ունենում դա, որովհետեւ նույն Դանիել Իվանիսյանը, որը պատկերացրեք Հայաստանի Հանրապետության սահմանադրությունն է փորձում գրել, օրերս հանրային հեռուստաընկերության եթերում ասաց, կարող է նախաբան լինել, կարող է չլինել, եւ ավելի կարեւոր է, որ նոր սահմանադրությամբ ամրագրվի, որ այս երկրում կոռուպցիայի դեմ պայքարն է լինելու, քան ինչ որ նախաբան եւ այլն։ Եթե չի լինում, այս երեք կետերից ձերբազատվում է, ի՞նչ տեսակի սահմանադրություն է դա։ Պարտված երկրի ղեկավարը իր պարտության հիմքով ի՞նչ է դնելու սեղանին։ Բնականաբար ձեր ասածը Դանիել Իվանիսյանի կամ մյուսների ասածը փաթեթավորումներն են ժողովրդի ուշադրությունը շեղելու համար, կոռուպցիայի դեմ պայքար, անարդարության դեմ պայքար եւ այլն եւ այլն։ Բայց հիմնական թիրախը, այո, հրաժարվելն է հայոց անկախ պետականության հիմնարար սկզբունքներից եւ այդ թվում հրաժարվելն է Արցախից։ Ինչն է այստեղ հետարքիր, որ Փաշինյանը նոր սահմանադրություն ընդունել տալով ուզում է, որպեսզի ժողովուրդը ինքը իր ձեռքով, թղթով, բարաթով թուղթ ստորագրի, որ հրաժարվում է Արցախից, որ ժողովուրդը թղթով, բարաթով համաձայնություն է տալիս նրան, որ Արցախում տեղի ունեցավ ցեղասպանություն։ Դա նորմալ է համարում, ինքը ստորագրում է, որ դա եղավ եւ հայ ժողովուրդը դա ընդունեց։ Հիմա էլ գցում է ժողովրդի վրա։ Այո, դա բնականաբար այդպես է անում ինքը։ Այսինքն նոր սահմանադրությամբ, երբ որ հանում է նախաբանը, որը հղում է անում անկախության հռչակագրին, իսկ անկախության հռչակագրին էլ վճռականություն է, չէ՞, արտահայտում Արցախը Հայաստանի Հանրապետության մաս ճանաչելու վերաբերյալ։ Եվ նայում ենք, ինչ որ տեղի ունեցավ սեպտեմբերին 2023 թվականի, Արցախը ցեղասպանվեց եւ Արցախը դատարկվեց, եւ երբ որ մենք մեր սահմանադրությունից հրաժարվում ենք Արցախից, սահմանադրությամբ հրաժարվում ենք Արցախից, դա նշանակում է, որ ժողովուրդը ինքը համաձայնություն է տալիս, եւ երկրորդ, որ ժողովուրդը թղթով, բարաթով անարգում է 1915 թվականին տեղի ունեցած հայոց ցեղասպանության զոհերի հիշատակը, որովհետև նախաբանով, եթե մենք նախաբանը հանում ենք, հրաժարվում ենք անկախության հռչակագրից, որը Հայաստանի Հանրապետությանը իր ամբողջ կյանքի համար պարտավորեցնում է ճանաչել հայոց ցեղասպանությունը, իսկ ոչ թե ճանաչել, այլ ճանաչել տալ աշխարհին հայոց ցեղասպանությունը, իսկ երբ որ Հայաստանի Հանրապետությունը այս հանձնառությունից հրաժարվում է, դա նշանակում է, որ հայ ժողովուրդը խաչ է քաշում, իր համար անկարևոր է դարձնում հայ մնալու համար, քրիստոնյա մնալու համար 1.5 միլիոն մարդու նահատակվելը, 1.5 միլիոն մարդու սրբադասվելը հայ առաքելական եկեղեցու կողմից։ Մենք կարող ենք հետ գնալ եւ փորձել խոշոր հաշվով հասկանալ, թե Նիկոլ Փաշինյանին ինչու էր պետք սահմանադրական դատարանի կազմը փոխել։ Շատերը այն ժամանակ ֆիքսվել էին Հրայր Թովմասյան անձի վրա, ասում էին, դենա նախկինների հետ աշխատել է, դրա համար չի սիրում Նիկոլ Փաշինյանը նրան, ամեն կերպ ուզում է ձերբազատվի։ Կարող ենք ասել, որ Արցախյան պատերազմից առաջ Նիկոլ Փաշինյանը շատ լավ գիտեր, որ Արցախը տալու է Ադրբեջանին, որ իր առաջ դրվելու է Հայաստանի նոր սահմանադրության մշակման խնդիր, որ ինքը պետք է ստեղծի Թուրքիա եւ Ադրբեջանի քիմքին հաճո մի նոր հանրապետություն։ Այո, նրա ամբողջ գործողությունները, երբ որ մենք վերլուծում ենք, ի սկզբանե ամենասկզբում պաթոս։ Տեսնում ենք պաթոս մի կողմից, տեսնում ենք հայտարություններ, որ Արցախի հարցը կարգավորվելու է Ղարաբաղի ժողովրդի շահերը հաշվի առնելով, Հայաստանի ժողովրդի շահերը հաշվի առնելով, Ադրբեջանի ժողովրդի շահերը հաշվի առնելով, միևնույն ժամանակ տեսնում ենք, որ բանակցություն չկա, բանակցային գործընթաց չկա, ինքը դուրս է եկել բանակցային գործընթացին, եւ այս մասին շատ է խոսվել, եւ տեղի է տալիս, որպեսզի լինի ագրեսիա, հետո տեղի է ունենում ագրեսիա։ Այդ ագրեսիայի ժամանակ, հա, պատերազմի 44-օրյա պատերազմի ժամանակ երկիրը գնում է կանխորոշված պարտության ճանապարհով, դրանից հետո հայտարարվում է խաղաղության դարաշրջանի մասին, դրանից հետո հայտարարվում է Արցախի կարգավիճակի նշաձողի իջեցնելու մասին, եւ այսպես շարունակ գործողություններ, որոնք բերեցին, հանգեցրեցին այս վիճակին։ Հիմա մեր առաջին կապիտուլյացիայից հետո
գալիս է երկրորդ կապիտուլյացիան, որ թղթով, այսպես ստորագրելով կապիտուլյացիայի պայմանագիրը, այսպես կոչված խաղաղության պայմանագիրը, շատ կարևոր է իմանալ, որ սա խաղաղություն չի բերելու եւ հիմա կհիմնավորենք նաեւ թե ինչու չի բերելու նոր ագրեսիայի, նոր պատերազմների դուռը բացելու այսպես կոչված խաղաղության պայմանագիրը եւ որպես այս ամենի փաթեթավորում, որպես այս ամենի ամրագրում ժողովրդի դիմադրելու իմունային համակարգի թուլացում է հիմա տեղի ունենում ժողովրդի գիտակցության մեջ չրթիկներ են անջատվում, որ Արցախը ձեր հայրենիքը չէ, ձեր հայրենիքը 29800 կիլոմետր քառակուսու վրա գտնվող Հայաստանի Հանրապետությունն է, որի իդեպ որը նույնպես չի երաշխավորում այդ խաղաղության կոչվող փաստաթուղթը, խաղաղության պայմանագիր կոչվող փաստաթուղթը։ Հետևաբար նույնիսկ նրան ընդրած մարդիկ եւ 2018-ին եւ 2021-ին, որոնք հիմա գիտակցում են, որ ընտրել են Փաշինյանին, ոչ միայն Արցախն է տվել թշնամուն, այլ նաեւ Երևանի գրերը, Երևանի չափ տարածք այսօր գտնվում է Ադրբեջանի ձեռքում Հայաստանից 300 կիլոմետր քառակուսի։ Այո, ի՞նչ արձանագրեն, օրինակ Գարեգին Նժդեհը հայ ազգի ներսից պառակտող հայերի վերաբերյալ մի ձևակերպում ուներ, ցեղի տականք։ Հիմա մարդիկ ի՞նչ արձանագրեն, իրենք իրենց ձայնը ում են տվել եւ ի՞նչ պետք է անեն նաեւ։ Ո՞վ է մնում պատմության մեջ, ինքը կերտվում է որպես ո՞վ։ Մարդիկ մոլորյալ են, մոլորվել են։ Եվ հիմքերն եղել են այդ մարդիկ, թևաթափ եղած են եղել, հիասթափված են եղել, անարթարություններից հիասթափված են եղել եւ սրիկաները եկել են եւ խաղացել են ժողովրդի զգացմունքների հետ եւ օգտագործել են նրանց զգացմունքները։ Շատ-շատերը արդեն հետ են եկել այդ մոլորությունից, շատ-շատերը այսօրվա իշխանությունների անունն անգամ լսել չեն ուզում։ Բայց կարեւոր է շարունակել, կարեւոր է շարունակել ցույց տալ այն վերահաս վտանգները, մեր պետականության այն վախճանը, մեր գլխին կախված նոր սպառնալիքները, որոնք բերում է այս իշխանությունների եւ ապիկար եւ դավաճանական իրար հետ սիմբիոզի մեջ այս քաղաքականությունը, որը արտահայտվում է նորից ու նորից այս նոր սահմանադրության, այս նոր սահմանադրություն ընդունելով։ Ես ուզում եմ եվս մեկ անգամ ուշադրություն հրավիրել հետեւյալի վրա։ Տեսեք ինչ ասում Փաշինյանը, ասում է կառավարման ձև չի փոխվելու։ Այո։ Այն ինչի համար իրենք քննադատում էին նախորդ իշխանություններին այս սահմանադրության համար։ Ասում են շատ նորմալ է կառավարման ձև չի փոխվում։ Սարգսյանի հակով կարված սահմանադրության կառավարման մոդելը չի փոխվում։ Այո, ինքն է հակել հիմա այդ կոստյումը եւ իր հակին շատ հարմար է։ Այս դրամաբանության մեջ կարող են կարձանագրել, որ Փաշինյանը Ալիևի հակով է կոստյում կարող։ Այո, իհարկե։ Այսինքն, սուպեր վարչապետական էս կառավարման ձևը, երբ որ ամբողջ իրավական համակարգը իր ձեռքին է, ամբողջ դատական համակարգի վրա ինքը ունի իշխանություն, ԲԴԽ-ի օղակներով, քնչական մարմինների վրա ունի իշխանություն, ուժային կառույցների վրա ունի իշխանություն, պարլամենտի վրա ինքը դեֆակտո ունի մեծ իշխանություն, իր խոսքերը ուզում եմ հիշեցնել ականջներից բռնած падգամավոր նշանակելու մասին, այս ամեն ինչ ուզում եմ հիշեցնել։ Այս սուպեր վարչապետական համակարգը, կառավարման համակարգը, այս սահմանադրությամբ իրեն թույլ է տալիս անվերջ ընտրվել ու վերընտրվել վարչական ռեսուրսների իշխանական լծակները գործադրելով, իրեն թույլ է տալիս, այսինքն էստեղ խնդիր չկա, հետևաբար ի՞նչն է փոխվում։ Մենք ասացինք, որ առաջին հերթին փոխվում է նախաբանը, որով մենք կատարում ենք, այսինքն որով ինքը կատարում է, բայց ժողովրդի ձեռքով է կատարել տալիս Իլհամ Ալիևի եւ Ռեջեփ Էրդողանի պահանջները, եւ երկրորդ մի կարեւոր թշնամական առաքելություն է իրականացնում մեր ժողովրդի իմունիտետն է թուլացնում ինչ առումով եւ դատելով իմ ունեցած ինֆորմացիաներից եւ իմ ենթադրություններից մի շարք կարևոր ինստիտուտներ է ինքը վերացնելու կամ թուլացնելու։ Որոնք։ Մեկը հայ առաքելական եկեղեցին է, որը ներկայ սահմանադրությամբ ունի բացառիկ դեր։ Կարգավիճակ ունի, այո, հայաստանյաց առաքել, պետությունը ճանաչում է սահմանադրությամբ, այսպես է ֆիքսված։ Պետությունը ճանաչում է հայաստանյաց առաքելական եկեղեցու բացառիկ առաքելությունը հայ ազգային ինքնության պահպանման հարցում։ Եվ հետևապես էստեղ
ենթադրաբար եւ շատ մեծ է հավանականությունը, որ պետք է եկեղեցու այս բացառիկ կարգավիճակը դա էլ դուրս գա։ Դուրս գա։ Երկրորդ կարևոր հանգամանքը՝ սահմանադրությունը իր հոդված 16-ով եւ 35-ով մեր ազգային ինքնության կարևոր բաղադրիչ եւ ազգային եւ համամարտկային նաեւ քրիստոնեական ինքնության կարևոր բաղադրիչ հանդիսացող ընտանիքի եւ ամուսնության հանգամանքներն է այստեղ ֆիքսել, ամուսնությունը համարելով կնոջ եւ տղամարդու միջև միություն եւ շատ մեծ է հավանականությունը, որ կարվեն փոփոխություններ կամ կհանվի այս հոդվածը կամ համապատասխան փոփոխություններ կարվի, որը հնարավորություն կտա կնոջից եւ տղամարդուց բացի այլ կարգավիճակներով եւս ամուսնանալ, այսինքն նույնասեռականների ամուսնությունը արտոնելու հնարավորություններ կտա, այս հանգամանքն է եւս շատ բանակին կհասնենք, որովհետև Հայաստանի Հանրապետության սահմանադրության մեջ բանակի վերաբերյալ եւս հստակ ամրագրումներ կան, այն բանակի, որի վերաբերյալ նաև Ալիևն է հայտարարություններ հնչեցնում, կարող է ընդհուպ բանը հասնել նրան, որ Ալեքսանդրապոլի պայմանագրի տարբերակով մեր սպառազինության չափը Ալիևն ու Էրդողանը վերահսկեն։ Ենթադրաբար այո, որ բանակի առաքելության հետ կապված էլ կլինի փոփոխություն, ասելով, քանի որ խաղաղություն է, եթե խաղաղություն է, ապա մենք էլ ինչ բանակ, էլ բանակի կարիք չունենք, այսպես ասած, մոտավորապես մենք ընդհանրապես կունենանք սահմանապահ զորքեր, սահմանապահ զորքեր եւ դրանով կբավարարվենք։ Եվ նաեւ մի շատ կարևոր վտանգել եմ ես տեսնում, որ կապված այսպես կոչված խաղաղության պայմանագրի, իրականում ղազագրի կամ կապիտուլյացիայի պայմանագրի պահանջների հետ, որ Ադրբեջանը, դա ես ասում եմ դատելով Ադրբեջանի նախագահի այլ բարձրաստիճան պաշտոնյաների անընդհատ խոսույթից եւ Նիկոլ Փաշինյանի ու նրա մերձավոր շրջանակների դրական արձագանքներից, Ադրբեջանը անպայման փորձելու է այդ պայմանագիր կոչվածում մցնել մի կետ, ըստ որի պետք է կողմերը, տվյալ դեպքում բնականաբար նկատի ունենալով Հայաստանի Հանրապետությունը, իրենց ներսում բացառեն սեպարատիզմը։ Այսինքն, որ ցանկացած դրսևորում, ցանկացած ազգային ուժեր, մարդիկ, ովքեր որ այս խաղաղության կոչված պայմանագրից հետո կխոսեն Արցախի մասին, կքննադատեն այս պայմանագիրը, հարցեր կբարձրացնեն Արցախի պատկանելության, Արցախի ժողովրդի ինքնորոշման մասին, հենց արցախցիները եւ այդպես շարունակ, սա կդիտարկվի որպես սեպարատիզմի դրսևորում, հա, եւ հետեւապես այս մարդիկ կամ կհայտնվեն բանտերում, կամ եթե անգամ չհայտնվեն բանտերում, սա նոր առիթներ կտա Իլհամ Ալիևին Հայաստանի նկատմամբ ագրեսիա իրականացնելու։ Այսպես կոչված կփաթեթավորվեն որպես ծայրահեղականության դեմ պայքար, ռևանշիզմ, ինչ որ մի բարերով փաթեթավորում կտրվի սահմանադրության մեջ, օրինակ կդրվի դա արտաքին քաղաքականության սկզբունքների տակ, այնտեղ բաժինել ունենք, չէ՞, բան ունենք, այսպես հոդված ունենք արտաքին քաղաքականության մասին, կդրվեն այս հոդվածները դրա տակ, որպեսզի սահմանադրությամբ լինի հիմք, հետո հետագայում ընդունել օրենքներ եւ այլ իրավական ակտեր, որոնցով պայքար կտարվի ազգային շրջանակների դեմ եւ իրենց ձեռքին կլինի այսպես զենք, մահակ, մեզ հետ կապված բոլոր ովքեր նրանք որ կխոսեն Արցախի մասին, նրանց գլխին հարվածելու, նրանց բանտեր լցնելու համար։ Ալիևը, երբ Նիկոլ Փաշինյանից պահանջում է երաշխիքներ, որ ռևանշ չի լինելու, Նիկոլ Փաշինյանը փոխում է Հայաստանի սահմանադրությունը հենց այդ ռևանշիզմը բացառելու համար, եւ պատահական չէ, որ 2 օր առաջ ասաց Ալիևը մեզնից երաշխիք է ուզում, մենք պատրաստ ենք Ալիևին տալ երաշխիքներ, տալիս է այդ երաշխիքը։ Եվ այսպիսով եկեք ամփոփենք այս հատվածը։ Ահա, եկեք այս ձեր հարցի պատասխանը հետեւյալ ձևով տամ ես։ Ովքեր են դառնում Հայաստանի Փաշինյանական նոր սահմանադրության իրական շահառուները։ Իրական շահառուները ես եւ դուք չենք, Հայաստանի ժողովուրդը չի, մեր համայն հայությունը չի։ Մի կարևոր հանգամանք էլ, որ մի վտանգ էլ կա, որ
սփյուրքն է կտրվելու։ Այո։ Սփյուրքի վերաբերող հատվածները կարող են հանել եւ պետություն ինչ որ։ Այո, այդպիսի բան, քանի որ մեր Հայաստանի Հանրապետությունը հարգելի հայրենակիցներ, եւս մեկ անգամ հիշենք, որ ստեղծվել է ոչ միայն ՀԽՍՀ-ի տարածքի վրա ապրող հայերի համար եւ այլ ժողովուրդների համար, այլ նաեւ ամբողջ հայության համար։ Հայաստանի Հանրապետությունը ամբողջ հայության հետ կապված առաքելություն ունեցող պետություն է եւ այս օղակն են կտրելու նոր սահմանադրությունից եւ ի վերջո ով է դառնալու այս սահմանադրության շահառուն։ Փաշինյանական սահմանադրության շահառուներն են լինելու Ադրբեջանը, Թուրքիան, նույնաս ինչպես նաեւ աղանդավորները, նույնաս սեռականները, ինչպես նաեւ մարդիկ, ում համար կարևոր չէ ազգային քրիստոնեական բարոյականությունը, ում համար կարևոր չէ կնոջ պատիվն ու բարոյականությունը, ում համար կարևոր չէ տղամարդու պատիվն ու բարոյականությունը, իրենք են դառնալու իրական շահառուները Հայաստանի այս նոր սահմանադրությամբ եւ Փաշինյանի նեղ շրջանակը, Փաշինյանն ու իր կլանը, որովհետեւ իրենք սրանով ցեմենտելու են իրենց իշխանությունը։ Հիմա մեր խնդիրն է այս իմ նշած շրջանակներից առնվազն դուրս գտնվող բոլոր մարդկանց այս վտանգի, այս տագնապի մասին ասել, տարածել, որպեսզի մոլորյալ մարդիկ ի վերջո չգնան եւ կողմ չքվյարկեն։ Մի շատ վտանգավոր հանգամանք էլ կա ամենայն հավանականությամբ։ Փաշինյանական այս նոր սահմանադրության հանրաքվեն կզուգորդվի խորհրդարանական ընտրությունների հետ։ Ինչու պետք է զուգահեռ տանի։ Որպեսզի մարդիկ գնան ընտրատեղամասեր եւ քվյարկեն, որովհետեւ երկու բյուլետեն հանրաքվեները քիչ մասնակցություն են։ Քիչ մասնակցություն են։ Այո։ Եթե դուք կհիշեք հաստատապես 1995 թվականին է եղել նման դեպք, երբ որ առաջի սահմանադրությունն ընդունվել, եւ 2002 թե 3 թվականին, եթե չէ, 2003 թվականի Գառնանն էլի սահմանադրության փոփոխությունների հանրաքվե կար, որ զուգորդվեց խորհրդարանական ընտրությունների հետ, մայիսի 35-ին կայացած խորհրդարանական ընտրությունների հետ, երկրորդը մերժվեց, հիշում եք, երկրորդ հանրաքվե մերժեց։ Հիմա, բայց քանի որ եթե մենակ հանրաքվե անի, ապա այստեղ ինքը խնդիր է ունենալու մասնակցություն ապահովելու հարցում, իսկ երբ որ սա արվում է խորհրդարանական ընտրությունների հետ, խորհրդանական ընտրությունների պարագայում այսպես մարդկանց անձնական շահագրգռություններ են մտնում։ Ինչ որ մի գյուղապետ գալիս է իր ընտանիքներին, մոտիկ իր հարազատներին, մոբիլիզացնում է եւ տանում է ընտրատեղամաս, ասում է՝ «Եկեք իմ խաթեր ձայն տվեք»։ Եվ այդ իմ խաթեր ձայն տալու հետ մեկտեղ նրան վերևից պարտադրում են, որ այդ խաթրի հետ նաեւ սա ասի, որ սահմանադրությանն էլ կողմ կքվյարկեք։ Դա իմ խնդիրն է։ Այս ամեն ինչը այսպես բացել։ Պան Սողոմոնյան, դուք ձեր խոսքում այսպես կարմիր թելով տարակային, որ ըստ էության խոշոր հաշվով այս իշխանության նպատակը ազգային հիշողությունը ջնջելն է։ Եվ այդ համատեքստում թերևս պետք է դիտարկենք մեր հարցազրույցի հաջորդ թեման՝ հայոց պատմությունն առարկան ցանկանում են վերափոխել, դարձնել Հայաստանի պատմություն։ Իրենք ինչ են առաջարկում, որ պետք է մոռանալ այն պատմությունը, որը մենք միջև հիմա ունեցել ենք եւ բավարարվել ընդհանրը, այս 29800 քառակուսի կիլոմետրանոց Հայաստանի պատմությամբ։ Հարցազրույցին պատրաստվելուց առաջ ես նայել եմ Միդրաֆտեյեմ կայքում։ Սկզնական շրջանում դեմ ձայներն էին շատ, բայց հավանաբար կառավարությունը ակտիվացրել է ֆեյքերի պոակը։ Այս պահի դրությամբ նախագծին կողմ է 503 դեմ 584 հոգի։ Ինքնության կարևորագույն բաղադրատարը ճանաչողությունն է, ինքը իրեն ճանաչելն է։ Ժողովուրդը ինքը իրեն ճանաչում է պատմության միջոցով, պատմություն կարդալով։ Երբ որ աշակերտին դպրոցում հանձնարարում են ռաֆի կարդալ, դա հենց նրա համար է, որպեսզի այդ աշակերտը կարողանա ինքը իրեն որպես հավաքականություն ճանաչի, որպեսզի նա միայն չմեծանա ուտելու համար, այլ առաքելություն կապի իր կյանքին, իր գործունեությանը առաքելություն կապի։ Ինքը հասկանա, որ աշխարհը եկել ոչ միայն ուտելու եւ հագնելու համար, այլև նրա համար, որպեսզի իր նեղ
ընտանեկան, ընկերական շրջապատից դուրս գործունեություն ինքը ծավալի, մարդկանց արտասունքները սրբի, մարդկանց դժբախտությունները վերացնի եւ նպաստի իր ազգի բարգավաճմանը, նպաստի իր ազգի, իր պետության հզորացմանը, իր արժանապատվության, ազգային արժանապատվության բարձրացմանը։ Պատմությունը այս տեսանկյունից, երբ որ գրվում է պատմության մեջ մեր հերոսական անցքերի մասին, երբ որ գրվում է մեր Արտաշես թագավորի արածի մասին, երբ որ գրվում է մեր Սմբատ Բագրատունի ասպետի մասին, ով հանուն արժանապատվության առյուծի ու ցլի դեմ կռիվ էր տալիս, եւ այդպես շարունակ բազմաթիվ մեր հայոց պատմությունը շատ հարուստ է այսպիսի փաստերով, եւ շատ ճիշտ պատմություն է եւ շատ գաղափարախոսական պատմություն է մեր պատմությունը, երբ որ կտրում ենք սերունդին այս պատմությունից, երբ որ սերունդին ասում ենք, որ դա կարևոր չէ, այդ հայոց պատմությունը կարևոր չէ, դա քեզ չի վերաբերում, ազգայինը տխուր է, հին է, վերացական է, այո, մենք ինչ ենք անում, մենք նրա մոտ թուլացնում ենք այդ առաքելության զգացումը, թուլացնում ենք նրա կամքը, որ նա սովորի լավ մարդ դառնա, որպեսզի իր ազգին պիտանի լինի, այսպես ենք, չէ՞, մեր կենացներում ասում երեխաների հետ կապված, մեր հայրական կամ պապական օրհնանքներում ասում ենք, որ տղա ջան, մեծանաս, լավ մարդ դառնաս, ազգին պիտանի մարդ դառնաս, ինչպես պետք է այդ տղան, այդ երեխան կամ այդ աղջիկը ազգին պիտանի մարդ դառնա, ճանաչելով այդ ազգը, ինչպես պետք է ճանաչի, ինչպես պետք է սիրի, պատմություն կարդալով, հայոց պատմություն կարդալով, հիմա մեզ ինչ են ասում, այն նախարարը, որը որ հայտարարում է, թե հայրենասիրությունը վտանգավոր բան է, վտանգավոր կատեգորիա է, այդ նախարարը այսօր հապճեպ, հապշտապ ձևով հանրակրթության պետական չափորոշչի մեջ առաջարկում է փոփոխություն, հայոց պատմություն բառակապակցությունը փոխարինել Հայաստանի պատմությամբ, իբրև թե դրանով աշակերտների մեջ կամրապնդվի պետականության գաղափարը։ Թող հեռուստադիտողն էլ տեսնի, թե դուք որ նախարարի մասին եք խոսում, հետո շարունակենք։ Շատ բարի։ Ղարաբաղը հին ադրբեջանական հողն է։ Ղարաբաղը հայրենասիրությունը շատ վտանգավոր գաղափար է, որովհետև ինքը թույլ է տալիս աբստրակտը սիրելով չսիրել կոնկրետ այդ հայրենիքը, ոչ ոք դեռ որ չգիտի, թե ինչ է եւ որտեղ է սկսվում ու ավարտվում։ Առաջին կադրում մենք տեսանք ադրբեջանցի երեխաների, ադրբեջանցի դպրոցականների, ում հայերեն են սովորեցնում իրենց թշնամուն, այսինքն հայերիս լավ ճանաչելու համար։ Եվ տեսանք, թե ինչպես են նրանք հայերենով ասում, որ Ղարաբաղը Ադրբեջան է։ Այսինքն մենք տեսանք դրսևորում, որ պետական մակարդակով այնտեղ քարոզվում է հայատյացություն, պետական մակարդակով կրթվում են որպես ագրեսիվ սերունդ, որը պատրաստ է կռիվ տալ հայոց հայրենիքը զավթելու համար, եւ մենք տեսնում ենք կրթության գլխին կանգնած մարդու Հայաստանում, ով հայրենասիրությունը համարում է վտանգավոր, աբստրակտ եւ ոչ կոնկրետ։ 44-օրյայի 5000 զոհերը աբստրակտ բանի համար չզոհվեցին։ Ռոբերտ Աբաջյանը դիրքի համար զոհվեց, մի դիրքի համար զոհվեց, եւ իր ընկերների համար զոհվեց, եւ այդ զոհաբերության հանգամանքը շատ կոնկրետ է եւ աբստրակտ չէ։ Եվ մենք ինչ ենք տեսնում, տեսնում ենք, որ հայոց պատմությունը դարձնելով Հայաստանի պատմություն, այստեղ հիմք է նախապատրաստվում բազմաթիվ նոր բանավեճերի ու հարցերի, իսկ ո՞րն է Հայաստանը։ Արդյոք Օսմանյան կայսրությունում 1894-96 թվականին տեղի ունեցածը Հայաստանն է, Հայաստանում էր տեղի ունեցել, թե ոչ, անցնենք այդ մասին, թե չանցնենք։ Այդ դեպքում նաև չհիշենք Արևմտյան Հայաստանը։ Հայաստան, Արևմտյան Հայաստանը, Արևելյան Հայաստանը, ռուսական կայսրության օրինակ տիրապետության տակ է եղել Արևելյան Հայաստանը։ Հիմա դա Հայաստան էր, թե Հայաստան չէր։ Հիմա մենք տեսնում ենք, թե ինչ խորքային նպատակներ են այստեղ տալու։ Մինչդեռ պետք է այս մասին եւս ասել։
որովհետև այս նախարարի դեմքը տեսնելով ես մի առիթել եմ ուզում օգտագործեմ, որ մեր շատ ուսուցիչներ, ովքեր նաև բացեի բաց ցույց են տալիս, որ մերժում են Փաշինյանիզմը, մերժում են Փաշինյանին եւ դեմ են նրա հակազգային օրակարգին, բայց չգիտես ինչու էս կնոջը ինչ որ հավանության նշաններ են տալիս։ Մի մոռացեք, որ այս կինը ոչ միայն պատասխանատու է ցեղասպան օրակարգը իրականացնելու հարցում, այլ նաև ինքը պատասխանատու է մեր ազգային իմունիտետը թույլացնելու, դիմադրողականության ռեսուրսը կորցնելու հարցում։ Բայց հիմա ուրեմն գանք մեր հիմնական թեմային։ Հայոց պատմությունը հենց Հայաստանի պատմություն է։ Հայոց բառը գրաբարով նշանակում է հայքի, հայք բառի սեռական հոլովն է։ Մովսես Խորենացին, որ գրել է պատմություն հայոց, նշանակում է և հայքի պատմություն, և հայերի պատմություն, որովհետև հայք քնել հոգնակիակերտ մասից, նաև մասնիկ նաև նշանակում է հայեր։ Այսինքն հայոց բառի մեջ այստեղ շատ լայն իմաստ է դրված, և հայ ժողովուրդ հայեր, և հայկական պետականություն հայք, որ մեր հայոց թագավորներին կոչում էին թագավոր հայոց մեծած, նշանակում էր մեծ հայքի թագավոր։ Ուզում եմ ուղղակի զուտ եւս մեկ անգամ ուշադրություն հրավիրել, որ այդ մոլորությունը տեղ չհասնի մարդկանց, հա, որ ասեն հայոցը դե նշանակում է հայերի, այստեղ պետականության իմաստ չկա։ Չէ, հենց հայոցի մեջ պետականության իմաստ կա։ Թագավոր հայոց մեծած նշանակում է մեծ հայք պետության թագավոր, չի նշանակում հայ մեծերի թագավոր կամ մեծ հայերի թագավոր։ Հա, հետեւապես չպետք է տրվել։ Այս ամենը իմանալով եւ օգտագործելով առիթը, օգտագործելով նաեւ այն ձեր ասածը, որ այս նախագիծը դրված է Իդրաֆթում, Իդրաֆթի իրավական ակտերի այսպես բանն է, էլեկտրոնային հարթակն է, որտեղ մարդիկ հնարավորություն ունեն իրենց քվյարկությամբ ազդելու դրա ընթացքի մասին, որ չդառնա կառավարության որոշում, հա, որպեսզի մենք թույլ չտանք, որ այս տխրահրճակ փոփոխությունը դառնա, իրականանա։ Ես կոչ եմ անում իմ հայրենակիցներին, բոլոր նրանք, ովքեր որ էլեկտրոնային հասցեի օկտահաշիվ ունեն, մտնեն այդ Իդրաֆթ կայքը, ես իմ edge-ի վրա եմ դրել դրա հղումը, մտնեն այդ Իդրաֆթ կայքը եւ դեմքը վյարկեն, ու նաեւ շատ կարեւոր է, որ հիմնավորում գրեն, թե ինչու համար են դեմքը վյարկում, որովհետեւ նրանք պարտավոր են բոլոր այդ հիմնավորումներին պատասխանել։ Մենք մինչև փետրվարի 6-ը ժամանակ ունենք մեր հիմնավորումները գրելու եւ մեր դեմ լինել արտահայտվելու, որովհետեւ այստեղ եւս, ինչպես դուք նշեցիք, այո, մեծ թվով ֆեյքեր, կեղծ օկտահաշիվներ օգտագործելով վերջին օրերին առավել ակտիվ են։ Այո, մտնում են եւ ակտիվ կողմ են քվյարկում։ Հետևաբար մեզնից բան չի գնում։ Շատերին կարող է թվալ, թե դե լավ, սա ինչ պետք է լինի։ Ոչ, ամեն մեկս մեր բաժին ծանրաձողը պետք է բարձրացնենք։ Պարոն Սողոմոնյան, այս տեմպերով գնալու դեպքում կարող է բանը հասնել նրան, որ Փաշինյանը որոշի նաև Մեսրոպյան գրերը փոխել։ Ազգայինի, հայկականի հետ կռիվ ունի այս մարդը, կարող է բանը նաև դրան հասնել։ Դուք հաղորդման ամենասկզբում ասացիք, մինչև 2018-ին կպատկերացնենք, իհարկե չենք պատկերացնի։ Մենք մեր ամենամղձավանջային երազում անգամ չենք պատկերացնի, որ այսքան ազգային նսեմացվածություն կունենան կարժանապատվության, որ այսքան դժբախտ կլինենք որպես հավաքականություն։ Մենք չենք կարող պատկերացնել, մենք մեր ձեռքով, որ հայի ձեռքով։ Այո։ Եվ հետևապես ամենաֆանտաստիկ բարի ամենաբացասական իմաստով կանխատեսումներն էլ կարող են լինել, եւ հիշեք, հարգելի հայրենակիցներ, որ անգամ Աղավնի Սուքյասյանի ասած հիմա ֆանտաստիկ թվացող բանն էլ մեզ կարող են պարտադրել զուտ նրա համար, որ ձեզ կասեն, որ սա անում ենք, որպեսզի անվտանգ լինենք, սա անում ենք, որպեսզի կոնֆրոնտացիա չլինի, սա անում ենք, որպեսզի պատերազմ չլինի, ինչպես հիմա են ասելու, հիշեք խոսքերս, որ ասելու են, որ կողմ քվյարկեք այս նոր սահմանադրությանը, որպեսզի պատերազմ չլինի։ Այսպես։ Շնորհակալ եմ։ Ես էլ եմ շնորհակալ։ Հարգելի հեռուստադիտողներ, հիշեցնեմ 168 TV-ի եթերում զրուցակիցս Մենուա Սողոմոնյանն էր, ցտեսություն։ Thank you.